Էլ միջ վիդեոն չնջվավ։ Պարոն Փաշյան, էլի ես եմ, պալուս։ Հետա որոշել եմ այսօր մի կտոր հաց ուտեմ, միս էլի, մսեղեն։ Դե քու ադնակլասնիկի ադմինն եմ, ես էլ քու նման լափակեր եմ։ Ստամոքսով մտածող, բայց քանի որ ես քո ադնակլասնիկի ադմինն եմ ու հետևում եմ քեզ, պարոն Փաշյան, ու հավատում եմ քո ասածին, որ մեր նորագույն Հայաստանի մեջ Արարատ լեռը, Արարատ կոնյակը ոչ մի դերակատարություն չունի, հա՞, ատենց ասեմ էլի քո ձևակերպմամբ, հզոր ես, անկոտրելիս։ Ես որոշել եմ փաստացի ստուգեմ, արդյոք դու ճիշտ ես ասում, թե սխալ։ Հմի նստած մանգալի կողը խորոված ա կենեմ, բայց ցույց չի տամ, քանի որ ես չսիրեմ այդպես բաներ էլի ցույց տալ։ Ու որոշել եմ փորձեմ, պարոն Փաշյան, նայել է։ Ուրեմն մտա խանութ, առել եմ հայկական կոնյակ, մեռի մարևուտ, էհե։ Ես խմիչքի հետ սեր չունեմ, բայց քու խաթեր, որ քեզ պարելով տանենք, պարկցնենք հողի տակ։ Դագաղդ ստեկլավատով պատված ըլնի։ Ես որոշել եմ հայկական կոնյակ խմեմ, էհե, տես։ Ուղիղ եթերով, էհե։ Լսինք, դրինք շիշը։ Ես ուզում եմ հասկանամ, եթե ես խմեմ եմ հայկական կոնյակ, որը կոչվում է խոսքի Արարատ, չէ՞։ Էհե, նայա։ Իմ մոտ ինչ զգացողություններ կարա առաջանա։ Այսինքն, դու ես ճիշտ, թե մեր պատմամշակութային ժառանգությունն ու մեր գենետիկան։ Չէ՞, գենետիկա էր վաղո, վաղոյի հետ եմ, թաղեմ սրա արև։ Էս բաժակով, պարոն Փաշյան, ուզում եմ խմեմ, որ դու տակ քնես, պաղ հլնես։ Կոնյակ, հայկական կոնյակ։ Չգիտեմ էլ, գերեզմանիդ վրա շները շռեն։ Այտենց ասեմ, էլի, от души ձևակերպեմ։ Լավ, շատ չի տարածվեմ, ես կենացներ չեմ կարող ասեմ, ես պերճախոս բառեր չգիտեմ։ Բայց ուզում եմ կոնյակն խմեմ ու հասկանամ, Արարատը մերն ա, թե մերը չի։ Փաստացի, էլի, ներողություն։ Ոյ։ Կանի լե, պարոն Փաշյան, մի րոպե լե։ Հələ հեսա հասնի տեղ։ Ոյ։ Գնաց, վառելով իջավ, անտերն։ Բայց մերն ա, անտեր ա, տերով ա, մերն ա։ Կանի կոնյակն փագեմ, պարոն Փաշյան։ Ինչ է լավ էս անտերի պռոբկեն արա, թաղեմ սրոր արև։ Քամբխվավ, լավ, գիտես, վայ թե քամբխվավ։ Ինչ ա կուզեմ ասեմ, պարոն Փաշյան, նայա, հայկական կոնյակն խասավ տեղ, ու իմ մոտ ուզում եմ հանրությանը ցույց տամ ինչ զգացողություններ ա, իմ մոտ ինչ բնազդներ ա արթնանում։ Հայկական կոնյակ, տես, հայկական։ Գնաց։ Վայ։ Պարոն Փաշյան, քո թույլտվությամբ մի հատ էլ Արարատ սիգարետ ծխեմ, էլի, հա, մեռի մարևուտ, անկոտրելիս։ Ինչ լավ ա, չէ, հայ ելնել է։ Դու դե էդի չես հասկանա, դու թուրք ես, պարոն Փաշյան։ Վար երգի, անտեր։ Ջան։ Դագաղդ ստեկլավատով պատեմ, պարոն Փաշյան։ Ջան։ Վաղո հելի պարի, հելի, հելի թաղեմ քու արև, հառա։ Պարոն Փաշյան, փաստորեն Արարատը հայկական էր, չէ՞։ Նա ինչ լավ տրամադրություն բարձրավ։ Էս իմ մեջ հայի գենետիկան ա խոսում, կոնյակը չի, հայի գենետիկան ա։ Դու չես հասկանա։ Կստացի փորձել եմ մեկ այլ խմիչք խմեմ, էդա Նոլդու Փաշինյան երգն ա երգում։ Էդի ջուզեմ, ջուզեմ, չէ, ջուզեմ։ Բարի վաղը, բարի։ սա, մեռա։ Ռոքմես մեր պարոն Փաշան քսահարատը մերը չի։ Խեռախոռով կռի։ Բա։ Այստեղ ջանաս փշաքաղվա, պարոն Փաշյան։ Դարել ենք օնլայն ալկոգոլիկ։ Գնաց։ Էս էլ խմեմ, որ մի հատ էլ տաք քնես, բան խնես, պարոն Փաշյան։ Ահա, աղա բաժակը տուր, առլից։ Ահա, վաղո հետ քո կենացը։ Մեռի պրծնենք։ Ոյ։ Վաղոն խփում ա դոշենին։ Մենք ենք տերը մեր երկրի։ Կեյամաթ ա, գիտես։ Հարևաններս էլ են երգում, թաղեմ սրանց օրը։ Պարոն Փաշյան, հիշում ես, Արցախը, Հայաստանը և վերջ։ Կապի մեջ, Ադնակլասնիկով, լավ էլի։